Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, եթերում նոյան տապանն է, տաղավարում հյուրընկալել են, բայց առատես Նարինե Մկրտումյանին։ Բարև ձեզ, Նարինե, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Նարինե, մեր հաղորդումները կարծես թե մի փոքր հաճախակի է դարձել, որովհետև հաղորդումները դիտում են, հարցեր են գրում և ձեզ, և մեզ, այնպես որ երբեմն պետք է լինում խոսել, ասել, և կա նաև առաջարկ, որ ավելի շատ դեպքերի մասին խոսեք, թե ինչպես է կարողանում մարդկանց օգնել, որպեսզի իմանան, թե խոսքը ինչի մասին է։ Բայց միջև դեպքերին անդրադառնալը, քանի որ սա մեր առաջին հանդիպումն է այս տարվա, մեր բոլորի նոր տարին թող շնորհավոր լինի։ Մենք զինվորներ ունեցանք, կորուստ ունեցանք այս երկու օրը, թող այլևս կորուստներ չլինի, Սուրբ Զատիկը եղավ։ Հիմա ուզում եմ հարցս հետևյալ ձևով ձևակերպել։ Քանի որ ամանոր էր, մարդիկ ունեին ֆինանսական խնդիրներ, ոմանք կարողացան ճոխսեղաններ դնել, ոմանք ընդհանրապես չկարողացան, ոմանք տրավմադրություն չունեին, այս ամենից դուրս գալու համար մարդը ինչ պետք է կարողանա, ինչպես պետք է հաղթահարի այդ բոլոր դժվարությունները, ֆինանսական, տրավմադրության, ընդհանրապես փողը այս հարաբերություններում ինչ դեր է խաղում։ Չէ, փողը տրված է, առանց գումարի չես կարող ապրես, այդ տրված է, որ կարողանանք մենք դրանով ծնվենք, առօրյա կյանքը մեր պահպանվի, ապրենք, շարունակությունը մեր սերունդներն էլ նույն ձև սկսեն ապրելը, երեխաներ, ծնողներ, փողը դա կարևոր բան է, ուղղակի փողի հետ կապված շատ ժամանակ, նաև բազմաթիվ մարդիկ ընտրանքով էլ եմ ես դա ասում, փողը պետք է անպայման մարդկանց, աշխատանքն էլ է պետք, գումարի հաջողությունը դա մեծ կարևոր դեր է, դրան Աստված դեմ չի երբեք եղել, ուղղակի ինչին է դեմ եղել, որ փողը մարդու բնավորությունն է փոխում, այդ արդեն շատ վատ է, երբ որ տվյալ անձը արդեն ինքան է աչքերը փակվում, որ իր հարազատին ուզում է արդեն անգամ չի հասկանում, որ իր հարազատն է և նույն հորից, նույն մորից են, արդեն հարազատի վրա ձերկ բարձրացնում, անգամ մահացու ձերկ։ Ունեցել եք նման դեպքեր։ Ունեմ, հա, հաճախորդներ տենց շատ-շատ ունեմ, թե կանայք են իրար հանդեպ կապանքներ արել, ես անուննել եմ ասել, տեսելել եմ կոնկրետ իմ մոտ տեսիլքը բացվելա, որ հենց տան համար են դա անում, թե աղբերնա աղբորը խփել, մահացել է, մահացու խփել, նենց ա խփել, որ այդ մարդը էլ այլևս չի եղել, մահացել է միանգամից, և ինչն ա պատճառը եղել կոնկրետ ժառանգությունը։ Փողը պետք ա մարդկանց ապրելու համար, բայց ոչ թե ինքան, որ աչքերները փակվի, ստեղ բնավորությունն ա փոխվում, կույրանում են, չեն տեսնում, փողը ինքան ա իրանց փոխում, որ արդեն չեն հասկանում, որ իրանց դեմը իրանց հարազատն ա, չեն տարբերում, իրանք մտածում են, թե թուրքի հայի պատերազմն ա գնում, այ դա չպիտի լինի, դա պետք ա փոխվի, ես էլ եմ միշտ իմ հաճախորդներիս ասում, որ նայեք, իհարկե պետք ա գումարը ապրելու համար, պետք ա սնվելու համար, շարունակեք ձեր առօրյան, կուտակերը լավ բան ա, որ իմանում ես, որ ապահոված ես, բայց նենց մի արեք, որ իրար հանդեպ այդ չարական բաները անեք, կամ մեկը մեկիտ կյանքը վերցնեք, կամ մեկը մեկիտ վատություն անեք, տեղաշրոյի տակ գցեք, ինչա մեկի մոտ ավելի շատ լինի, դա արդեն սխալ ա։ Իսկ այդ, որ դուք ասում եք, նման դեպքեր եղել են և նույնիսկ մահվան դեպքեր են արձանագրվել։ Հա, գալիս են իմ մոտ, գալիս են, պատմում են, որ փոշմանում են, էլի։ Այսինքն զղջում են։ Հա, գալիս են, ասում են, որ մեկ գալիս է, ասում է, 8 տարի եմ նստել, է մեկը ասում է, ավելի շատ պետք է նստեի, դուրս եմ եկել Զախարոշ, լապա վիդենյուս համար, վարկից համար, ու ասում են, որ զղջացել են, էլի, բայց շատերը ասում են, չենք էլ հասկացել, ոնց ստացվեց, ես էդ էլ եմ հասկանում, որ եթե շատ ժամանակ չառնել ա մտնում, չառը մտնում ա, մտնում ա ու խանգարում ա։ Նարինե, մարդը կարող է կանխազգալ իր մահ, այսինք իմանալ ինչից է մահանալու կամ թե… Չէ, տենց լինում ա։ Լինում է, որ ինչ որտեղ։ Հա, ինձ մի քանի տարի առաջ տեսիլքա տվել, որ դե ժամանակ մենք, որ ասում եմ, այդ եղել ա 2005-6 թվականներն ա եղել, այդ ժամանակ մենք Ստեփանակերտ էինք ապրում, ինձ փոխանցվել ա վերևից, որ հարևանը շատ վատ ա, մտիր իր աստուն, բայց այդ ժամանակ ես այդ չեմ, 21 թվին եմ ես վերցրել հոգևոր բուժիչ պայծառատեսությունը, այդ ժամանակ, որ ինձ փոխանցվել է, որ պիտի մտնեմ, ես մտել եմ ու տեսել, որ ինքը ինձ ասում է, գերեզմանից ինձ կանչում են, ես պիտի գնամ, ասենք ինքը կոնկրետ ինձ էր ասում, ես արդեն իր հարազատներին շրջվեցի ու ասեցի, որ մահը եկել է հետևից, էլի, ճիշտ, մահը բոլորիս ա սպասում, բայց հավիտենական կյանքը երկնքում ա, ու դա մի քանի անգամ իմ պրակտիկում եղել ա,
Իմ մոտ եկել է կողքի հարևանը, ասել, որ հորքուրից խաբար չկա, ռանիմացումն է։ Ռանիմացումն է, իր դեր ռայոնում նա։ Չենք հասկանում էլի ինչ վիճակա։ Տեսնես լավ կլինի, վատ կլինի, ասել եմ, դե նստիր, մի լուր կլինի էլի։ Եթե չես ասում, մեզ չեն թողում, մենք մտնենք։ Ինքը ծանր ռանիմացում պարկած է։ Ու այդ պահը, երբ որ ես տելևիզոր էի նայում, տանը նստած, ես էլ տունը չէի տեսնում։ Իմ մոտ մի անգամից դրախտը բացվեց, ինքը ասեց փոխանցի, որ ես արդեն չկամ, ես հիմա ասած մոր մոտ եմ, ու ձերքը սենց արավ։ Ես շրջվեցի, իրան ասեցի, արդեն հորքուրդ մահացած է, չկա։ Ասեց, ոնց չկա, ասել եմ, չկա։ Ու զանգեցին միջև 5 րոպեն ռանիմացից, ասեցին, որ մահացած է։ Այդ դեպքերը լինում է, որ հավիտենական կյանքը հենց երկնքումն է, լինում է դեպքը, որ այն փոխանցվում է, որ իրանք մի քիչ ամնացել, որ մահանան։ Իհարկե իմանում են, մարդ կա վերակենում, ասում է, ես զգում եմ, որ մահը եկել է իմ հետևից, տենց էլ է լինում։ Իսկ այդ, որ ասում եք, մարդը գնաց դրախտ, որ դեպքում են ըստ ձեզ։ Դրախտը ես էլ եմ տեսնում, հա, դրախտը ինչպես եք դուք տեսնում, դա ինչ միջավայր է։ Ես էլ եմ տեսնում, պարզ ասեմ, երբ որ ես տանն եմ լինում, ինքս ես ինչ չեմ կարում նայեմ, դա սուտ է, որ մարդ ինքը կարա իրան նայի։ Ես պարզ խոսեմ, ես երբեք չեմ տեսել, որ ինքս ինձ նայեմ, անհնար բան է։ Բայց երբ որ ես ուզում եմ հասկանամ, ինչ է լինելու, միանգամից կամ դրախտն է բացվում, ես սեղանին նստած եմ, բայց տունը չեմ տեսնում, դրախտը բացվում է, երկու սպիտակ շոյերով մարդ գալիս են, ինձ ասում են, ինչ է լինելու, ու փակվում է, գնում են, ու տենց ես իմանում եմ, ինչ է լինում։ Այսինքն դրախտից են գալիս ձեր մոտ։ Հա, ավտոմատ բացվում է, որովհետև քանի որ ես հոգևոր եմ, հոգիների հետ եմ, իմ մոտ հեշտ է մտնեմ այդ դաշտը, շատ հեշտ է։ Եվ շատ ժամանակ ինձ հաճախորդները, որ ովքեր գալիս են հերթի տակ, ինձ ասել են, որ ես մի հատ էլ մեկնաբան եմ, անգամ ովքեր գալիս են իմ մոտ, որ գնում են, պատմում են իրանց հարազատներին, բարեկամներին, ու մոտ են գալիս, ուզում են հասկանան այս գործողությունը ինչն է, ասենք, հոգևոր, բուժիչ եւ պայծառատես։ Հոգևորը հոգիներն է, սուրբ հոգիներն է, մահացած հոգիներն է, որ տեսնում եմ, անգամ չար հոգիները, որ քաշում եմ, իսկ տրված է վերևից, ինձ նախապատրաստած է, ես ոնց տարբերեմ, երբ է բարին գալիս, երբ է չարին գալիս, երբ է Աստծո կողմից խոսքը փոխանցում, երբ է չարը պետք հաներ, իսկ դա սաղ փոխացված է։ Անգամ ես, որ գնացել եմ եկեղեցի, քահանան ինձ ասեց, նայր, ցելիցիլները գժվում են, իրանք չեն տարբերի, ասել եմ, ինձ նախապատրաստած է, իսկ տարբերել են, ինքը տեղ շրջեց, ասես, բա ոնց են քեզ տարբերի, ոնց, բա ով ա քեզ ասել, իմ պապին ա եղել քահանա, իմ պապաս ա եղել քահանա, ես էլ, դա մենք գիտենք, բայց ինձ վերևից ա նախապատրաստած։ Այդ հոգիները, հոգիներն եմ տեսնում, սուրբ հոգիները, չար հոգիներին եմ քշում, վերևի զորությանն եմ տեսնում, հրեշտակներին եմ տեսնում, բայց բուժիչը, այդ որ ռենգերին նման է բացում, հիվանդությունները, թաքնված հիվանդությունները, իսկ պայծառատեսը, որ ընդհանուրն է, արդեն սկսում եմ ամեն ինչ տեսնելը, այդ դա է, այդ երեք բանը, այդ որ ինձ խնդրել են, որ հեռուստաընկերության ժամանակ ես իրանց բացատրեմ էլի, ինչ ով ինչ գործողություն է անում։ Նարնե, իսկ լինում է պահեր, երբ ինչ-որ բան տեսնում եք, բայց չկարողանում խոսել։ Սկզբից գիտեք ոնց է, փոխանցվում է մի քանի անգամ, չէ, ես չեմ կարում սկզբից մոտենամ, որովհետև եթե տվյալ մարդի մոտենամ, ինքը կմտածի, թե տենց էլ է, չէ լինում, շարլատան եմ, կամ սուտից եմ եկել, կամ ինչ-որ ասենք ես կարիք ունեմ գումարի, մոտեցել եմ իրան, բայց որ վերևից անընդհատ փոխանցում է, որ չէ պիտի մոտենաս, ու փաստացի փաստերով, որ այս մարդը շատ վատ է, իրան փրկություն է պետ, գնա մոտեցիր, ասա, ես ասում եմ, ասում եմ, բա որտեղից գիտես, ես իրոքից այդ վիճակում եմ, ու այսօր օր-օրի ես Հայաստանում շատ մարդկանց եմ մոտենում, սկզբից 10-ը, հետո 20, 30, հիմա ասենք, մենակ ես, որ բնակում եմ Կվարտալ, մեկ էլ 7-րդ գյուղն ա գնում, արդեն լիքը մարդիկ, որ ինձ ճանաչում են, ու սաղ մեկը մեկին ասում ա, որ նարին է մոտենում, ոչ թե իր կամքում, այլ վերևից ա փոխանցվում, ինձ վերևից ա փոխանցում։ Այսինքն երբ որ մարդիկ կանգնած են լինում, դուք զգում եք, այսինքն տեսնում եք, ով խնդիր ունի եւ ում կարա։ Չէ, ես չեմ տեսնում, ինձ վերևից ա փոխանցվում, ես չեմ կարա տեսնեմ, ես տեսնում եմ, երբ որ տվյալ մարդը գալիս ա, այսինքն ձեզ ուղղորդում են, թե դուք ում վերևից։ Մենք սկզբից չէինք իմանում, ես մտածում էի դա գուշակություն է։ Ես սկզբից, որ եկել եմ հեռուստաընկերություն, ասել եմ գուշակություն, բայց հետո մենք հասկացանք, որ դա գուշակություն չի, դա վերևից միջև տիեզերքից չի փոխանցվում, որ մոտեցիր, դա ինձ, բայց որ մարդը գալիս է, այդ ժամանակ է տեսիլքը բացում, ես տեսնում եմ իր խնդիրները, իր էներգիով, իմ մոտ ինքը իրան է փոխանցում, տես դեպք եղել է հրապարակում, Երևանում է եղել, ուրեմն ես պիտի գնայի, գնացել եմ քաղաք, էլի երեխուս հետ, որ ման գայի, վերևից ինձ փոխանցվել է, որ ստեղ կինք է կաղնած, դու պետք է մոտենաս իրան, իր աղջիկը հաշման թամա, մտովի, իր մերը անտարբեր է իր երեխու հանդեպ, երկու օրա ձույն ձմեր էր, էլի ձույնը սաղ գետնի վրա էր, երկու օրա օգնական ֆոնդից
zangum în Iran, kurtka chi gnum vertsni, vor ia yerekhan hakni. Sovorakan koftov a eli durs galis, jaketov koftov, motetsir Iran, asrem ter astvats, yes vonts motenam. Hima iskan martik haskan. Che, martik shat en, yes vonts haskanam vor mekna. Verevits naev ughutyunn en tekum yeresas, u tesoghutyunas gtsumen et tvial martu vra, u asumen motetsir. Yes motetsa Iran, astso iharke aselov, yes inch imnanam. Aselen vor et kurtka khiches gnum beres, yerko orakov vra zangumen. Օգնական ֆոնդից դու պիտի գնաս էլի բերես, ասում դու որտեղից գիտես, ես ոչ մեկին չեմ ասել։ Եվ ասեցի, որ ինձ վերևից է փոխանցվել, գնա բեր, գոնը երեխատ հագնի։ Նայն, այս երբեմն լինում է, որ այդ դեպքերում, որ դուք մոտենում եք, մարդիկ ձեզ ճիշտ չհասկանան, մտածեն, որ չէ, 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 չի եղել։ Այսինքն համոզի չի լինում ձեր ասած։ Չի համոզ, համոզից չի լինում, կատարվում է։ Կատարվում է։ Մեկը գիտի, որ ինքը չի գնացել կուրտկան բերի, երեխան հագնի, ասում է, վայ, բա դու որտեղից գիտես։ Մեկին ասում եմ, զգուշ մնա, վերևից փոխանցվել է ինձ, որ քո հետ ծանր դեպք է լինելու, զգուշ չի մնացել, այդ դեպքը եղավ զանգում էր անընդհատ։ Տենց բան չի կա, որ ասենք, ես ասեմ, դա չի լինի, անհնար բան է, լինում է, դաժը այդ զինվորները, քանի հոգու ես օգնեցի սաղ փաստերով, ով եղել ասել եմ կա, ով եղել է, չի եղել ասել եմ չկա, ասենք, այսօր տեսել եմ, որ սաղ ճիշտ է գնում, տարբեր տեղեր կամ էլի, անհնար բան է, որ ես սխալվեմ։ Որովհետև դա ես չեմ որոշում, դա վերևից են ինձ որ ասում, ես չեմ կարա, ես ու ես մոտենամ մարդկանց, ես ինձ կյանքում թույլ չեմ տա, թե ես գնամ այդ աստիճան չեմ էլի, որ մեկի մոտենամ ինչ-որ բան ասեմ, միջև չի փոխանցվում, ես չեմ մոտենում, փոխանցվում է, ինձ ասում են, տվյալ մարդին ցույց են տալիս, տես դեպք եղել է, ես մտել եմ կայզր, ինձ վերևից փոխանցվում, ես չէի ուզում այդ օրը գնայի կայզր, ես տանը նստած կոֆե էի խոմում, առավոտ, լուսա դեմին, փոխանցվել է ինձ վերևից, որ դու պիտի գնաս կայզր։ Դե գնացել եմ, ես էլ տես դե ինչ պիտի անեմ, քաղցրեմ արել։ Վերցրել եմ կարոպկա։ Իսկ նարն է, եթե չլսեք ու չգնաք, թե անպայման գնում եք։ Չէ, դա անհնար բան է, դա անհնար է, դա ես չեմ կարա հրաժարվեմ։ Չէ, կարող։ Չէ, չէ, դա նենց ուժ է մտնում իմ ներսը, որ դու պիտի գնաս, ու ես գնում եմ։ Ես գնում եմ ու ընդեղ մի հատ կին կարկագնաց, ես իր ամոթ ճիշտ ասած իր սալոնում մի քանի անգամ գնացել եմ։ Ինձ ավերևից ասրեն, որ պիտի փոխանց մոտենաս իր այդ խոսես։ Ես էլ ասել եմ Տեր Աստված, ես ոնց մոտենամ, ես այդ մարդին չեմ էլ ճանաչում, էլի տենց նորմալ։ Ինձ փոխանցես, որ ինքը շատ վատ հոգեվիճակում է, դու պիտի մոտենաս, իրա խոսես, տնորեն էր տենց սալոնի, ինքն էլ նույն կվարտալից։ Պիտի մոտենաս, ես մոտ չէի ուզում, ճիշտ ասած, ոչ թե ես չեմ ուզում օգնեմ, այլ չգիտեմ, էլի անհարմար է, զգում ինչպես կհասկանա։ Ոնց կհասկանա, անհարմար կլինի։ Կարոպկան թրել է զամբուղից հենց իր ոտի տակը։ Ես այս ինքային կողմ ներկայանաց, ես այս կողմը։ Երբ որ թռելա, ես արդեն գնացել եմ, որ վերցնեմ իր ոնց երեսնա երես իրար հետ հանդիպեցի ու տենց ասեցի, ինչ փոխանցվեց վերևից, որ ասա դու ամենալավն ես, տրամադրության վրա աշխատի։ Հատ-հատ բարերը ինձ փոխանցվել, այս ասել եմ, ասեց, վա ինչ լավ է, որ քեզ պատահեցի, ես տանը կռվել եմ, դուրս եմ եկել, ուզում էի գնա ինձ վատ, դե ինձ կախեի, պարզ ասեմ բարերը, մի գուցե հիմա ինքն էլ է լսում, կարող է վատը թվա, բայց ամեն դեպքում, որ ասենք, եթե ամեն օր տարբեր մարդկանց մոտենում եմ, դա անհնար է, էլի մեկ ասես, թե նից ճանաչում են, ու դեր էլի են ճանաչելու, որտեղ ես ամեն օր ինձ փոխանցում եմ, որ ես մեկին մոտեց, այն մեկին մոտեցիր, ես մեկին օգնի, արդեն եթե այսօր 50 հոգի են ճանաչում, վաղը ավելի շատ են ճանաչելու, որտեղ վերևից է դա փոխանցվում, ու ես ինչ ինձ վերևից ասել են, ես ասել եմ, ասեց ես ուզում եի ճիշտ ասած գնա ինձ կախեի, ես տանը կռված եմ եղել, արդեն հոգնել եմ, տան կռի վեճերից կռիվներից, բայց քեզ պատահեցի, ես լրիվ փոխվեցի, ու հիմնականը, որ մարդիկ գալիս են իմ մոտ, ասում են, վայ, Նարինե ջան, ինչ ասեցիր, եղա, գալիս են, ինձ են համբյուրում, ձեր քեյից են պաչում, ինձ են փաթաթվում, ես վաղշե կուզեի ասեի, որ ճիշտ է, ես էլ եմ օգնում, բայց հիմնական դրան հեղինակը դա Հիսուս Քրիստոսն է, դա Աստված է մտնում իմ մեջը, Աստված է ինձ փոխանցում, որ այդ տվյալ մարդկանց ես ճիշտ ճանապարհի վրա դնեմ, որ չարը չի լինի, ու ոչ թե հիմնականը ինձ պետք է գան համբուրվեն, պաչեն ձերքերից, այլ պիտի գնան Աստծո տունը, եկեղեցին պիտի գնան ու այնտեղ Աստծո քարերից պետք է պաչեն, Աստծո նկարներից, որտեղ հենց Աստծո միջոցովն է, որ իրանք այդ վիճակներից դուրս են գալիս, ես այդ դեր կուզեի ասեի։ Նարին է, իսկ դուք ձեր համար ասում եք, դուք չեք կարողանում ինքները ձեզ նայել, այսինքն դուք էլ չգիտեք, թե այս հնարավորությունը, այս կարողությունը ինչքան ժամանակ կլինի ձերը։ Տեսեք, դուք հիմա ասում եք, կարծես թե վերևից տրված է, որ ավելի շատ մարդկանց դուք պետք է սկսեք օգնել։ Հա, բայց եւ չգիտեք, թե երբ կարող է։ Չէ, չէ, մենք զանգել ենք Ռուսաստան, Ռուսաստան ցելիտիլները շատ-շատ են։ Իրանց արձանները կանգնեցրած է եկեղեցու մոտ, մեկ էլ հիվանդանոցների մոտ ու
հիվանդները գնում են, ցերիցիլների ձեռից բռնում են, աղոթում են, որ փոփոխություն լինի։ Եկեղեցի են գնում, քանի որ ցերիցիլն Աստծո միջնորդն է, կանգնած է Աստծո մեջ, մարդկանց եւ Աստծո մեջ տեղը, դեղ մենք զանգել ենք հարցրել եք, ասել են, եթե իստինը ցելիցելա, եթե իսկական բնածին տրված է հոգևորը, ինքը միջև կյանքի վերջա, մենք անընդհատ կապի մեջ ենք, որ եթե դեղ հիմնականը մեծ մասը դեղ են, ստեղեր կա, ես գիտեմ, որ լենական կա, մեկը աշխատում է ձերքով, բայց հոգևորը արդեն հոգիների հետ է, ինքը արդեն սուրբ հոգիներին է տեսնում, մահացածներին է տեսնում, չարերն է կարում քաշի, երբ որ ինձ վերևից փոխանցում է, որ գնա, ես առաջին իմ աշխատանքը սուրբ հոգու բուժկությունն էր, ես չէի իմանում, որ մարդկա տանջվում է չարից, ինքը ինքան էր երազների մեջ սատանան տանջում էր, ինքը դաժե տանը մեջ վախենում էր մանգա, ինձ փոխանցվելա, որ դու պիտի ես մարդին փրկես, ես որ պիտի զանգեի, մեր տանը դեմ են եղել, ասել են, ինքը ծնունդի է, մի զանգի, ուրիշ ձև կասկանա, ասել եմ, չէ, ինձ Աստված մեջս մտած, որ պիտի զանգես, ես պիտի զանգեմ, զանգեցի իրան, ասեցի, սենց բան կա, դու տանջվում ես, ասեց, հայս, դաժե տանը վախենում եմ մանգամ, ամեն օր մի հատ սև սենց գլոր գլխով, մի երկու գլխով գալիս այս տանջում ա, ու ես վախենում եմ, թե տանը մանգամ, ու ես ասեցի, որ պիտի գամ կոմոդ, որ այդ ժամը ինձ փոխանցվելա, որ գիշերը պետք ա մաքրես, երբ որ գնացի իրաստուն, հայր մերը փոխանցվեց 200 հատ, որ ես պետք ա անեմ, այդ սատանան անհետանալով ա, ու դեղ ինձ էլի վերևից բարեր փոխանցվեց, ես ինչ պետք ա անեմ, որ այդ սատանան լրիվ անհետանա, ես մտա աշխատանքի մեջ, սկսեցի այդ աշխատանքը կատարել, երբ որ արդեն քունը սկսեց ուժեղ տանելը, ես մի պահ քնեցի, ինձ քաղանաները եկեղեցին բացվեց, քաղանաները մի քանի հոգով ինձ արթնացրեցին, իրանք իրանց աղոթքներով, մեկ էլ իրաց ձեռը ինչ-որ բան կար, սենց տանում էին բերում խունկա նման, այդ ձայնից ես արթնացել եմ, էլի ինձ քաղանանա փրկել, որովհետև երբ որ ես արդեն լրիվ քնած էի, պահի տակ քնեցի, այդ 130 ումներ, 140 ումներ արդեն քունս լրիվ տարա, որովհետև գիշերվա 3-ն էր, քաղանաները ինձ միանգամից վեր կացրեցին, տեսյուքով եւ եկեղեցու ձայնը, ես վեր կացա ու սկսեցի շարունակել, երբ որ արդեն եկավ, որ արդեն 200 լրանա, սատանան լրիվ իմ մոտ կանգնած էր, սենց երկու մեծ գլխանի ու լրիվ սև մեծ դարով էր, շատ ճանով էր, որ դեպի ինձ սկսեց գալ, եկեղեցին ներքևից մինչև վերջ բացվեց, սպիտակ օդը երեսից խփեց, սատանան անհետացավ, սատանան անհետացավ, ինքն էլ էտրոպեից բժշկվեց, առաջին իմ աշխատանքը սուրբ հոգու բժշկություններ, որը ես կատարեցի, ուղղակի ես ամեն ինչ տեսնում եմ, որ մարդիկ գալիս են իմ մոտ, բայց ինձ երազի մեջ Աստված ասել է, իրանք պիտի իրանց ցավն ու դարդներ քեզ ասեն, որ ես իմ աղոթքների միջոցով բարձրացնեմ երկինք, որովհետև ես Աստծո մոտ եմ կանգնած, միջնորդ եմ, ստեղ շատերը ճիշտ չեն հասկանում, որովհետև ստեղ տարածված չի, բայց այլ Ռուսաստան հիմնականը մեծ մասը տարածված է, էլի դրանք լավ գիտեն, միջնորդը ես կանգնած եմ, ես ոչ թե գուշակ եմ, այլ ես Աստծո միջնորդն եմ, ինձ Աստված ասում, մոտեցիր, մոտենում եմ, ես սկզբից սխալ եմ, որովհետև ես ինքս չի հասկանում, մոտա ինչա։ Նարեկ, հիմա մեզ լսողներից շատերը կարող են ասել, Աստծո անունը քիչ տվեք։ Գիտեք ոնց է, կարող է, բայց չեն կարող ասեն, անհնար բան է։ Եկեղեցու անունը մի տվեք, քահանաներն են ձեզ գալիս, չէ՞ որ այս ամենին կարծես թե ճիշտ չեք, ամեն դեպքում մարդ… Չէ, չէ, չեն կարող ասեն, գիտեք ինչի, որովհետև իմս փաստերով ասաղ լինում, դեռ տենց մի մարդ չի եղել, որ իրան սխալ ուղղության վրա տանեմ կամ իրան չօգնեմ, մարդ ա եղել դաժե իմ հաճախորդներից, որ ուզեցել ա իրան կախի, էլի կախի, որովհետև իրան ինքը 6-րդ երեխան ա եղել, իրան տվել են ուրիշի, իրա պարզ բարերը, իրա այդ լացը, կոցը, ամեն ինչ իմ ակաժների մեջ ա, ինքը ինձ էր ման գալիս, ես իրան եմ տեսել, գնացել եմ էլի աշխատել, հետը փոխել դեպի դրականը, ասենք քաղանաների անունը ես այլ քաղանաներ էլ են ինձ դիմում, դաժե քաղանայա եղել Բանգլադեշ կներեք, Բանգլադեշ, ես մոտեցել եմ իրան, ես չեմ ուզում անուն տամ, բայց երևի լսողները իմանում են, որովհետև կարամ էլ անուն տամ, ես պարզ գիտեմ, ես մոտեցել եմ իրան, ասել եմ, ինձ օրտնի, ինք իմ մոտ սենց շնոր կա, ինքը ասեց, դա կարող ա նաև չարից լինի, այդ աշխատանքը մի արա, ես եկել եմ տուն, նստել տան, ասել եմ, Տեր Աստված, ես ինքս չեմ, ինձ թույլ չեմ տա, էլի գնամ, դու ես ինձ ասել, որ մոտեցել եմ, այդ պահը ես էլի չէի տունը տեսնում, իմ մոտ բացվեց դրախտը, հրեշտակը, այ եսպես կանգնացեր իմ դեմը, նկարը, ու ինձ ասեց, ինքը սուտա ասել, ինքը այդ դասերը սաղ անցելա, դու չէ, բայց ինքը անցելա, ինքը գիտի քո մոտ ինչն ա, երբ որ տենց ասել, ես զարմանք եմ ապրել, որ ոնց կարելի ա եկեղեցում աշխատողը, ինքը իմանա իմ մոտ ինչ ա, ինքը ասի,
դա նաև չարից կարող է լինի։ Մյուս օրը ես գնացել եմ, որ իրան տեսնեմ, ասել եմ քաղանան ստեղ է, գոնե հերվիցեր ու աչքերին նայեմ, էլի, ասել են չէ, քեզ այնց հետո ինքը վատացել է, իրան տարել են ռանիմացիա, սրտի ստենդավորում են անում։ Ես որ եկել եմ տուն, ասել եմ, Տեր Աստված, կարող է իմ պատճառովներ, էլի դրախտը բացվեց, ասես չէ, քո պատճառովը չի, ինքը իր պատիժը ստացել է ոչ թե քո կողմից, այլ Աստծո կողմից, որովհետև ինքը եկեղեցու մեջ արհամարում է Աստծո շնորը, որը բնածին տրված է եւ ինքը այդ դասերը սաղ անցել է։ Ուզում եմ ասեմ, այդ դեպքերը իրական դեպքերի վրա կա, ինձ քաղանաները ճանաչում են, ես տարբեր եկեղեցիներ գնացել եմ, դաժե ես շատ եկեղեցիներ եմ գնացել, բայց որ գնացել եմ, բանի, այդ որ գնում են այրապորտի մոտից, որ մի քիչ գնում են, դեղ Սուրբ Գայանեն, Սուրբ Գայանեն եմ գնացել, եկե մայր աթորը, որ գնացել եմ այնտեղ, դեղ մի հատ չաղոտ տղամ կա, մեծ քաղանոցն եմ տեսել, իր ամոտ եմ գնացել մի անգամից, ասել ինձ փոխանցում, ասեց մեր կոլեգաների մեջ էր կա տենցը, որ ինքը ամեն ինչ իր ամոտ բացվում է, ու ասեցի, որ ինձ մոտ նաև վերևից է փոխանցում, որ մոտենում եմ, ասես դու մոտենում ես մարդկանց, ասել եմ երբեք ես չեմ կարա, ասես քեզ վերևից գործ է տված, ճիշտ է, բոլոր տեղ եմ գնացել, ամեն տեղ գնացել եմ, տարբեր եկեղեցիներ, տարբեր քաղանաներ, բայց Սուրբ Գայանեն մեկ էլ մայր տաճարը, դեղ մի քիչ գիտելիքներ շատ է, որովհետև հենց դեղ ասեցին, դու մոտենում ես, ասեցի չէ, ասես վերևից է փոխանցում, ասես վերևից քեզ գործ է տրված, բայց մնացածները մեկը ասելա, կարող է նաև Աստծուց չի, մեկը ասելա, բա ոնց ես տարբերում չարն ու բարին, դա մենք ենք, մենակ քաղանաներով ենք տարբերում, բայց հենց այդ Սուրբ Գայանենում այդ տաճարը մտա, այնտեղ մի անգամից հասկացան, ասացին, եթե դու մարդկանց չես մոտենում, քո կամքով վերևից է, ուրեմն քեզ աշխատանքա տրված, ու միչև այսօր ես 21 թվից եմ վերցրել, 24 թիվն է, դեռ տես դեպք չի եղել, որ ես մոտենամ մեկին ու սխալ մոտենամ։ Նայն է, իսկ եթե ոչ վերևից է տրվում եւ ոչ ցանկություն ունեք, ուղղակի որպես մարդ, եթե մարդու դեմքին նայում եք, իսկ եթե մարդու դեմքին նայում եք, ինչ որ բան տեսնում եք նրա մեջ, անկախ ամեն ինչից, ոչ վերևից, ոչ էլ դուք ցանկություն ունեք, այլ պարզապես նայում եք, չէ, չեմ մոտենա, ես ինչ գործ ունեմ այդ մարդու ազնական դաշտի հետ կամ իր կյանքի հետ, ես չէ, ոչ թե մոտենում եք, այլ պարզապես տեսնում եք, չէ, չէ, ես չեմ, ես ինքս երբեք չեմ հետազոտում, դուք ինքները դրանից ինչ որտեղ վատ եք զգում, որ այդ ամենը տեսնում եք, թե ուղղակի արդ որպես առաքելություն արդեն ինչ որտեղ հաղթահարում եք, ա գներեք, անունը մոռացել եմ, Էջմիածին, Էջմիածին, որ գնում էի, անունը դուրս եկա մտքիցս, հենց Էջմիածինա գիտ բանը ասեցի, որ եթե դու չես մոտենում, ի վերևից է փոխանցում, ուրեմն զգործ է, մեր մոտ էլ է տենց մեկը, տենց դեպքեր եղել էր քաղանաների մեջ, չէ, ես չեմ կարա, ես մոտենամ, ես ինձ թույլ չեմ տա, էլի, որովհետև դա մի քիչ այն չէ, էլի, դու մոտենաս մարդկանց ու սկսես իրանց հետ խոսելը, մեկը կարող է քեզ կոպտի, մյուսը կարող է ասի, գործունեացի մեր, չհասկանա կամ ընդհանրապես մտածեմ, որ ընդհանրապես ես ինձ թույլ էլ չեմ տա, կյանքում մոտենամ ինչ որ մեկին, ինչի համար մոտենամ, ինձ վերևից կոնկրետ փոխանցումը, որ այս մարդը վատ վիճակում է, գնա իրա մոտ, այն մարդկանց է փոխանցում, ով կարիքավոր են, ով ուզում են իրանց կախեն, ով հոգեպես ծանր վիճակում են, ով գումար չունեն, երկու-երեք օր հաշ չեն կերել, հիմնականը դրանց է փոխանցում, որ ես մոտենում եմ, թե չէ ես ինձ թույլ էլ չեմ տա մոտենամ, էլի։ Իսկ եղել է, որ ինչ-որ մի մեծահարուստի մոտենակ ինչ-որ մի հարցով եւ ոչ թե ձեր ասած մարդիկ լինեն, որ դե այդպես գեներալներ են եղել, որ հա բանկի մեջ էր եղել, որ փոխանցվել է ինձ իրանց սրտի այդ հոգու ցավը, գեներալ մարդեր հենց բանկի մեջ, ես մոտեցա իրան ու ասեցի, դու մանես գալիս, ինքը գերիների մեջ է, բայց մարդ ա եղել, էլի մաներ գալիս, ասեցի ինքը պայթելա, չկա, տարբեր ձևի փոխանցումա, չէ, կայացածների մեջ էր կա, ես մի անգամ աշխատել եմ շատ, շատ աշխատել եմ, հերթը շատ շատ էր, ու այդ օրը ես պիտի գնայի բանկից գումար ստանայի, դե քանի որ ես երկու աշխարհում եմ ապրում, չեմ կարում, էլի, արդեն ոնց որ էներգիա սպառվելա, ես որտեսա բանկի հերթը շատ է, ես մի անգամից ասեցի, Տեր Աստված, ես չեմ կարելու, մանավանդ այսքան էլ աշխատել եմ, այսքան մարդկանց մեջ էլ պետքա կաղնեմ, ես արդեն չեմ կարում, էլի, վիճակի չեմ, այնտեղից բանկիրը եկավ, ինքը իրան ասեց, այս աղջկանը բաց թող, այսօր երկու անգամ եկել է, իրան առաջ տուր, բայց նման բան չի եղել, ու ես հասկացել եմ, ոչ թե այդ ինքն է խոսում, այլ Աստված է մտել այդ բանկիրի մեջը, ինքը ինձ օգնում է, որ ոչ թե ինքն է ինձ օգնում, այլ Աստված է մտած, Աստված է իր մոտ այդ միտքը տվել, ու Աստված անենց արել, որ ինքը ինձ օգնի, բայց ինքը չի, այլ Աստծո միջոցով է, որովհետև ինքը չի կարա մոտենա, ասել, այս աղջիկ այսօր երկու անգամ եկել է, այս այդ առաջի անգամն եմ եկել, ու հերթ տեսել եմ, իմ աչքը արդեն վախեցել է,
Չէ, տենց դեպքեր շատ ա լինում։ Կայացած ընտանիքներից էլ են գալիս, շատ են գալիս։ Նես չի որ չեն գալիս, գալիս են։ Շատ-շատ են գալիս։ Բերում են երեխաներ են բերում, դաժե կայացած ընտանիքից երեխա են բերել։ Ասել են, ինչի ա իր մոտ ԴՑՊ։ Իմ մոտ տեսել քմի անգամից բացեց, որ այդ երեխան, որ պետք ա ծնվեր, չէին ուզում այդ հղիությունը։ Ու դրա համար այսօր այդ վիճակն ա իրանց մոտ։ Ասել եմ, դուք դեմ եք եղել։ Ձեր տան անդադ վեճ էր ա եղել այդ երեխու պահը, որ չպիտի ծնվեր, ուղղակի այդպես ստացվեց, ինքան անեծք, ինքան վեճ, ինքան ծանր խոսք, երեքու դեմի գնանք անցյալ, միջև իրա ծնվելի օրը, իրանք իրար նայեցին, ասեցին, տենց ա եղել։ Իսկ ինչ է անեծքը, այդ դուք խոսում եք ասում։ Անեծքը հիմնականը գալիս ա նախանձությունից, հիմնականը գալիս ա վիրավորանքից, հիմնականը գալիս ա գումարից, որ իրար նախանձում են, մեկը մեկին անընդհատ անիծում, անիծում։ Այսինքն անեծքը ուժ ունի։ Ունի, հա, ունի։ Անեծքը շատ ունի ուժ։ Նայն է, տեսեք, հիմա մենք անդրադառնանք նաև մեր կյանքում տեղինոցող իրադարձություններից, փորձում ենք գնալ խաղաղության, բայց շատ ենք այդ խաղաղության շուրջ բամբասանքներ անում, չենք ուզում հավատալ, ինչ պետք է անենք, որ գնանք խաղաղության։ Գիտեք ոնց է, մեր երկրում գումարի պակասությունն է մի քիչ շատ, իսկ եթե լիարժեք չես կարողանում ապրես, ճիշտ առողջությունը ամենակարևորն է, բայց եթե քեզ լիարժեք պակաս չես կարող քո կարիքները բավարարես, քո ասենք այն ինչ ուզում ես սնվես, ինչ առնես, ինչը քեզ պետքա, այդ լինի անկախ ամեն ինչից, այդ ապրումներից քո մոտ ագրեսիա է առաջանում, ու այդ ագրեսից արդեն մեկը մեկին ոնց որ չնկատի, ու դրանից բացի չարանում են իրար նկատմամբ, նայում ես ուրիշի, օրինակ տեսեք, ես ինքս ռուս չեմ, պարզ ասեմ, ես զանգել եմ Ռուսաստան, ինձ մի անգամից հարցրել են, ինչ շնորա ես, ասեցի, ասել են, քոնը դուխովն է, հոգևոր շնորա, Աստված քեզ օրհնել է, բայց եթե ստեղ միջև այդ փաստերի վրա ասես, նաև կարող ես ուրիշ ձև հասկանային, ասեին դա սատանայությունից է, մեկ ասի դա չարից է, ես հասկանում եմ դա իրանց մոտ ինչից է, այդ վատ ապրելակերպից է, այդ փողի պակասությունից է, շատը դրանից էլ է, որ եթե մարդ ինքան անտրամադիր է, ինքը իր չի կարում լիարժեք ապրի այն կյանքով, որը պետք է, արդեն իր մոտ հոգեբանորեն ագրեսիա է առաջանում ու չարություն է լինում, բայց մարդ այդ պակասությունը շատ բան է լինում։ Այսինքն չարությունից է, որ մենք չենք գնում, այդ խաղաղությունը չենք ընդունում, չենք հասկանում, այլ պետություններում չենք հավատում, Եվրոպա, Ամերիկա և այլ մեծ պետությունները, որտեղ ֆինանսապես ապահոված են, իրանց ժպիտը դաժե անծանոթները իրար ժպտում են, բայց թե քանի որ ամեն ինչի պակասություն է և 24 ժամը դու կորցնում ես զորով, ստանում ես 1000-2000 դրամ, այդ հիմնականը խանութների աշխատողները կամ ովքեր բանվոր դասակարգի վրա են, իսկ թումա դրանով իրանք չեն կարա լիարժեք ուրախություն տեսնեն։ Եվ դրանից են, որ լավատես չեն։ Դե այդ արդեն իրանց այդ տաճմանքներից, այդ վատ ապրելուց, այդ ամեն ինչ, որ իրանց մոտ դեպի վատն ա գնում, էլի չեն իմանում, այդ 2000 դրամով իրանց վարկը փակեն, իրանք սնվեն, ապրեն, իրանց կյանքը դասավորեն, իրանց մոտ արդեն սկսում ա այդ դժվար էտապը, ոչ, չէ, չարանում են, այդ իրավիճակից իրանք չարանում են, հիմնականը ես կուզեի մեր երկրին փոփոխություններ դեպի, գիտեք ոնց փոփոխությունը լինի, ոչ թե առողջությունը կարևոր է, ճիշտ է, խաղաղությունը կարևոր է, բայց մի քիչ էլ ֆինանսապես մենք կարողանանք լիարժեք ապահոված լինենք, որովհետև այսօր ովքեր գալիս են, հիմնական պատճառը ֆինանսն է, ֆինանսն է, անգամ ինքան ջահել աղջիկներ, տղաներ, ես ձեզ մի դեպ պատմեմ էլ այդ ֆինանսի վրա, քանի որ խոսակցություն բացվեց, ես պատմեմ, որովհետև էդ էլ եկավ, էդ էլ հիշեցի ես խոսելու վրա, ուրեմն իմ մոտ մի հատ տղա է եկել, ինքը շատ վատ վիճակում էր, եկա մտավ, ասեց, մենք գնացել ենք Սևան, Զագորդ, դե գիտեք այդ Սևանա լիճը, ուրեմն ստեղ մի հատ հայտնի դերասանուհի, նաև թամադա, բոլորը իրան ճանաչում են, նես չի, որ ինքը ճանաչված մարդ է, ճանաչված է, ես պետք է մի հատ աղջկա մոտենա, ինքը ասեց, ինչ էտում է տես ուզում խոսես այդ աղջկանն ասել, ինքը հասարակ ժուգուլիստ է, ասենք այդ տղան ժուգուլի էր քշում, ու ինքան այդ աղջկա բան արա, որ դա ինչ աշխատանք ունի, ինքը հասարակ ժուգուլիստ է, այդ պետք չի ամուսնանացի, այդ պետք չի կյանք կապես, այդ աղջկա հեղափոխում էր էլի, երբ որ եկավ իմ մոտ ինքը շատ նենց հուզված ասեց, իր այդ հոգուցավը փոխանցվեց ինձ, ես իր ապրումները տեսել եմ, որ այդ տղան սիրտը շատ ա բաց, ամեն ինչ ուզում անի, որ ամուսնանա, բայց որ կողքից այդ ձև խոսեց, ես մի բան հարցրեցի, ասեցի, ինքը բա ինչ ա քշում, ասեց, ինքը լավ ջիպերից ա քշում, ասել եմ լավ, դու գնա,
դու հաշվի ինքն էլ ա քո վիճակին հասել, ինքն էլ ա նույն ձև կորցնելով, բայց չեմ, ոչ թե ինքը պետք ա կորցնի, այլ ժամանակավոր կորցնի, որովհետև ինձ արդեն վերևից փոխանցվել ա, որ ինքը այդ փորձությունը իր կաշվի վրա ըզգալով ա, անցել ա մի 20 օր, այդ նույն մարդը ինձ դիմել ա, եկել ա իմ մոտ, այդ նույն տղան էլ, մեր տանն էր, ինքն էլ ա ուրիշ հարցով եկել, որ իր վրա աշխատեմ, ու այդ նույն տղու մոտ, բայց դա էլի ես չեմ, դա Աստծո բանն ա, էլի, այդ ես չեմ կարա, Աստված ուզեցել ա հասկացնի, ինքը համ տունն ա դրեց զալոգ, համ ավտոն էր դնում, ու եկել ա իմ մոտ, ինքը վատ վիճակում, ասում ա խնդրի, էլի, խնդրում եմ, էլի, ինձ օգնի, խնդրում եմ քեզ, որ իմ ավտոս ու տունս չկորչի, ու ես այդ պանայցի այդ նույն տղուն, և իրան ասեցի, տեսնում ես, որ կյանքը բումերանգ ա, Աստված կա վերևը, ու իրան շրջվեցի, ասել եմ, այն տղան դու հիշում ես իրան, Սևան, որ միասին եք եղել, որ ասել ես, ժուգուլիստ ա, իրան պետք չի, բայց այսօր նույն ձև, կյանքը նենց բան ա, աստիճան ա, իջնում ես, բարձրանում ես, դու էլ ես կորցնում, հիմա էլ ես չքեզ օգնեմ, բայց այդ ուժը իհարկե իմ մոտ, այդ ամեն ինչը Աստծո կողմից էր, այդ Աստված ա ուզել իրան հասկացնի, որ այդքան քո գումարով ու քո այդ փողերով շատ մի բեր բարձրացի, կա երկնային արդարություն, կա երկնային զորություն, որ բոլոր օրենքներից վեր ա, այդ Աստված ա։ Նարնե, մեր հաղորդման ժամանակը մոտեցավ ավարտին, Պաստորեն, մեր այս վիճակը գալիս է նրանից, որ բոլորը դարձել են փողամոլ, բոլորը սկսել են ավելի շատ ոչ թե սիրել իրար, այլ սիրել։ Չէ, իրար պետք ա հարգեն, իրար պետք ա սիրեն, փողը չպիտի կույրացնի, քանի որ փողը դա գրպանի կեղտա, այսօր կա, վաղը չկա, մարդկությունն ա մնում, մարդկությունը պետք ա լինի, որ մարդը կյանքը կոլորա, մարդը մարդի երեսի դուրս ա գալիս, իրար տեսնում են։ Իմ մոտ էլ, որ զանգում են զինվորի ծնողներ, անվճար, հաշմանդամնեք կես գնով կամ ընդհանրապես, եթե չկա, այդ գումարն էլ չպետք։ Իսկ լրիվ չնևորները, մենք իրանցից ընդհանրապես բան չենք վերցնում, մի հատ էլ իմ օգնականը իրաց օգնում ա սննդով, ինչ պետք ա ես նայում եմ, դե տակը մնում ա հարուստների, օլիգարխների, իհարկե դրանք վճարում են, իրանցը հերիքում ա, էլ, այդ ուժը հերիքում ա, որ իրանք գոնե այդ տեսիլքների համար, էներգի համար գալիս են գումարով։ Ձեր հեռախոսահամարը նորից նույնն է, հիշեցրեք թող մեզ։ Հա, 94 99 47 98։ Եվ նարին է, լինում է դեպքեր, երբ ինչ-որ մեկին հարցնում են, դուք եղել եք մոտը, հասցեն տվեք և այլն։ Հա, հա, դեզ դեպքեր լինում է, մենք երկու օր առաջ մենք դուրս էինք գալիս տնից, մենք պետք ա գնայինք, տեղ ունեինք գնալիս, արդեն մտան, ասեցին գրանցված ենք, դե իրար ենք նայում, ոչ ոք չի գրանցել, բայց հասկացել ենք, որ մեկը մեկով են ասում։ Հա, գալիս են, մեկը մեկին ասում ա, գալիս են, մտնում են։ Այնպես որ դուք ճիշտ ա, առաջվանում ա, հիմա նենց ենք արել, որ ժամ ենք դրել, մեկը մեկին չի խանգարում, որովհետև առաջ շատ էր հերթը, համկալի դորում տեղ չկա։ Մեկը մյուսին չի տեսնում, երբ են մարդիկ ուզում են, չէ, որ գալիս են ձեզ մոտ։ Գաղտնապահություններ կա, որ ասում են գաղտնապահությունը պահեք, ոչ մեկի մի ասեք, էլի մեր գաղտնապահությունը պահեք, մենք պահում ենք։ Դուք պահում եք, բայց իրենք կարող են մեկը մյուսին ձեր հեռախոսահամարը փոխանցել և հասցեն ասել։ Չէ, ասում են, հա, իհարկե ասում են, գալիս են, օգնում ենք, պատրաստ ենք, օգնենք բոլորին, շատ ժամանակ, որ արդեն աշխատանքը մենք պետք ա վերցնենք գերեզմանի միջոցով, եկեղեցու միջոցով, որպեսզի իրանց մաքրումներ կատարենք, հողեր ենք բերում, սրբաջրեր ենք բերում, սկսում ենք աշխատանքը կատարել կրակի միջոցով, երբ որ ասում են, բա էներգիան մեծ ա, մեզ այդ հնարավորությունը չունենք, մենք երբեք չենք ասում, չէ, փողը պիտի անպայման լինի, կա, կա, չկա, չկա, էլի պատրաստենք, օգնենք և օգնում ենք։ Եվ ինչպես դուք եք ասում, մի բան բասեք, մի չարախոսեք, իրար մի ատեք, սիրեք իրար, որ և կարող ենք այդպես էլ հասնել այդ խաղությանը։ Հա, գումարը չպիտի մարդկանց փոխի, փողը չպիտի փոխի, մարդկությունն ա մնում, էտի ասենք ինքան մարդ ա եղել, որ ինքը մտածել ա, թե ինքը գումարով ինչ-որ ավելին ա, բայց Աստված միշտ իրան անկախ իրա կամքից նենց տեղ ա գցել, որ ինքը արդեն աստվածական չէր ու հասկացել ա, որ բոլորի հետ պետք ա հասարակ լինի։ Խաղությունը պետք է լինի և ընտանիքում, և պետք է լինի ամենուր։ Անպայման պիտի լինի, հա, խաղությունը ամենակարևորը, առողջությունն ու խաղությունը, մեկ էլ գումարը երբեք մարդուն չպիտի փոխի, ինչ հանգամանքում էլ ուզում ա լինի։ Շնորհակալություն եմ հայտնում Նարինե այս փոքրիկ հարցազրույցի համար, հարկ լինելու դեպքում մենք նորից կհանդիպենք։ Հարգելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ իմ հյուրն էր պայծառատես Նարինե Մկրտումյանը, հետևեք զարգացումներին, մնացեք խաղությամբ, այսօր այսքանով ավարտում ենք։